ժամանակային նյարդավիրաբուժական կլինիկա հիմնականում դիմում են հիվանդներ գանգատվելով ողնաշարի տարբեր հատվածների, պարանոցային, կրծքային, գոտկային հատվածի ցավերից, ինչպես նաև այդ ցավերը, որոնք ճառագայթում են վերջույթներ, խանգարելով հիվանդների քայլվածքը, առօրյա կյանքը, քուն արթունություն և առօրյա գործունեություն դրսևորելու խնդիրները, հա։ Ցավերի հիմնական պատճառը լինում են ողնաշարը ճիշտ չօգտագործելը, որը բերում է տարբեր խնդիրների առաջացման, մկանային բնույթի և նյարդային բնույթի, այսինքն մկանների ձգվածություն, վնասում, հոդերի խնդիրներ, որում մեզ դիմում են այնպիսի հիվանդներ, որոնց մոտ եղել են ողնաշարի գոտկային և պարանոցային ցավեր, դա արդիական խնդիր է հասարակության մոտ այժմ, որովհետև կապված նստակյաց կյանքի հետ ավելի շատ է ծանրաբեռնում ողնաշարը և խնդիրները ավելի հաճախ են դրսևորվում։ Նստակյաց կյանքի ինչով է նպաստում դրան, հա, երբ որ հիվանդ պացիենտը երկար ժամանակ նույն դիրքով մնում է, խանգարվում է և ողնաշարի սնուցումը, և մկանների աշխատանքը, և ծանրաբեռնվածությունը ամբողջությամբ ընկնում է ողնաշարի, դիսկի, մկանակապանային համակարգի վրա, որոնք չդիմանալով ծանրաբեռնվածությունը դառնում են այս կամ այն խնդրի դրսևորմամբ ցավերի պատճառ։ Հիմնական դիմելու խնդիրը լինում է ցավը կամ մկանային բնույթի կամ դեպի նյարդային ճյուղերը սեղմող գանգատներով, այսինքն ճառագայթող ցավերով։ Մկանային ցավերը ավելի սկզնական դրսևորումն են խնդրի և ավելի հաճախ են հանդիպում, և այդ փուլում հենց իսկ պետքա հիվանդները դիմեն բժշկի, որպեսզի ստանան ճիշտ խորհրդատվություն, հետևեն ողնաշարին խնդիրը ավելի խորանալուց կանխարգելելու նպատակով։ Մկանային ցավերը հիմնականում լինում են գոտկային հատվածում, որոնք կարող են ձգող բնույթի լինել մինչև ոտք, կարող են լինել պարանոցում, թևեր ճառագայթելու տեսքով։ Ցավեր են լինում նաև ողնաշարի կրծքային հատվածում, միջթիակային հատվածում, որը հիմնականում պայմանավորված է նստելու դիրքի հետ, այսինքն կապված այժմ համակարգիչների և հեռախոսների ժամանակային առումով երկար օգտագործման հետ, ունեն մենք և պարանոցի արտահայտված ցավեր, մկանային բնույթի և ողնաշարի կրծքային հատվածի ցավեր։ Ցավերը, եթե ժամանակին չեն ախտորոշվում պատճառները և չեն բուժվում կամ տրվում համապատասխան խորհուրդներ, հետագայում դառնում են արդեն ավելի դրսևորված և նյարդարմատիկային համակարգի մեջ ընդգրկելով, որը դրսևորվում է արդեն ճառագայթող բնույթի ցավերով, թմրատությամբ վերջույթներ ճառագայթող և վերջույթների տարբեր հատվածներում առկա զգացողության վատացումով, որը խնդրի ավելի լուրջ դրսևորումն է և պահանջում է արդեն իսկ հետազոտության գործիքային մեթոդներ, ախտորոշում և հնարավոր է նաև վիրահատական միջամտության կարիք։ Ախտորոշումը սկզբնական փուլում, երբ դեռ մկանային բնույթի են ցավերը, հնարավոր է ինչպես անամնեստիկ, այնպես էլ բժշկի կոնսուլտացիայի շրջանակներում սահմանափակվի և որոշակի բուժում և բաժություններով այդ գանգատները անցնի կամ բուժվի, դեղորայքային բուժում նկատի ունեմ, իսկ երբ որ արդեն գանգատները անցնում են նյարդային բնույթին, այսինքն ճառագայթող ցավերին, ցավերը անհանգստացնում են հիվանդին, առաջացնելով քայլվածքի, ինչպես նաև շարժումների սահմանափակման, գիշերային ցավեր, որոնք չեն թողնում հիվանդին հանգիստ քնել, դրանք արդեն պետք է ախտորոշվեն նաև գործիքային մեթոդներով, ինչպիսին ողնաշարի տարբեր հատվածների MRT հետազոտությունը, այնպես էլ նեյրոմիոգրաֆիան վերջույթների, որով հստակ մակարդակը կարելի տեսնել, հասկանալ և հասկանալ նաև նյարդի կոմպրեսիայի չափը։ Կախված արդեն ճողվածքի և խնդրի դրսևորման աստիճանից կարելի է որոշել բուժման փուլայնությունը, դեղորայքային, թե միանգամից ինչ-որ վիրահատական միջամտություն և նրա տեսակները, հա։ Ուզում եմ ասել նաև, որ բուժումը դեղորայքային կլինի, թե վիրահատական կլինի, դա խնդրի կոնկրետ տարբերակի դեպքում է օգտագործվում և կոնկրետ օգնությունը դրսևորվում է այդ խնդրի հետ կապված։ Եվ հետագա խնդիրների սահմանափակելու համար միևնույնը պետք է պահպանել ողնաշարի հիգիենը, այսինքն նստելու, կանգնելու, ծանրաբեռնելու որոշակի ճիշտ տարբերակներ, որի դեպքում կսահմանափակվի խնդրի կրկնակի առաջացումը, ինչպես նաև նոր խնդրի առաջացումը, այսինքն պետք է հետևել ապրելակերպին, զբաղվել սպորտով, սպորտն էլ պետք է լինի իհարկե չափի մեջ առանց կեր ծանրաբեռնվածությունների։